Արդեն ձեզել է չէ հոգնեցրել սիրելի ժողովուրդ այդ Զանգեզուրի Միջանցք թեման։ Ալիևը այնտեղ է անընդհատ դա կրկնում, Նիկոլ Փաշինյանը ստեղ փորձում արդարանալ, խառնվել իրար, չկա նման բան։ Հետո նրա մամուլի խոսնակը, հիմա էլ արտգործնախարարության էս տղեն, ով Արցախը հանձնելուց առաջ պատվիրակություններ ուղեկցել դեպի Արցախ ու ցինիկաբար գրել իր Facebook-յան էջում, որ բերել ենք Արցախը հանձնելուց առաջ ցույց տանք։ Հիմա այս տղեն էլ իր հերթին սկսել է ասել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում Զանգեզուրի Միջանցք անունով որևէ պրոյեկտ, այդ թվում կոմունիկացիոն պրոյեկտ չկա եւ չի կարող լինել։ Հիմա այստեղ կա երկու տարբերակ։ Կամ դուք եք մեզ խափում, կամ Ալիևին եք խափել։ Հետևաբար այդ մարդը ինչի չի դադարեցնում դա կրկնել եւ ինչու հանրության ներսում չկա վստահություն, որ դուք մեզ չեք խափում։ Որպեսզի համոզեք, որ դուք մեզ չեք խափում, որպեսզի համոզեք, որ Հայաստանի տարածքում Զանգեզուրի Միջանցքի երևույթ, առհասարակ Միջանցք, Հայաստանի վերահսկողությունից դուրս որևէ արտատարածքային երևույթ չեք զիջել, դուք պետք է անեք հետևյալը. կոնկրետ սահմանազատման գործընթացը շարունակեք, եթե Ադրբեջանը դա չի անում, անեք միակողմանիորեն։ Գնաք ցիցերը խփեք, ասեք սա է Հայաստանի տարածքը, նկարեք դրոնով, քարտեզով մեզ ցույց տաք ու ասեք այստեղով մինչև հայ-իրանական սահման գոյություն չունի որևէ ճանապարհ, որը դուրս է մեր վերահսկողությունից։ Դա ֆիքսում եք, նկարում եք, շպրտում եք Ալիևի երեսին, մենք էլ համոզվում ենք, որ դուք այդտեղ սկզբունքային տղեկ եք։ Թե չէ, եթե դուք ասում եք Հայաստանի տարածքում չկա Զանգեզուրի Միջանցք, ես չգիտեմ դուք ինչ նկատի ունեք։ Կարող է Հայաստանի տարածքի մեջ դուք Սյունիքի ինչ-որ մի հատված չեք պատկերացնում, չեք ներառել։ Քարտեզով դա պետք է ցույց տաք։ Հիմա հիմնավորեմ ինչ է այդ կասկածը հիմնավոր եւ դուք պետք է դա ապացուցեք։ Չնայած ձեզնից հույս չունենք, բայց դե խոսում ենք երևույթի մասին։ Դուք ազգային ժողովի պատին խփել եք Հայաստանի Հանրապետության քարտեզը, բայց հետո հայտարարում է Նիկոլ Փաշինյանը, որ Հայաստանի տարածքում կան, այսինքն Հայաստանի վերահսկողության տակ կան ադրբեջանական տարածքներ, եւ դրանք որոնք են։ Հետո պարզվում է, ենթադրվում է, որ նաեւ անկլավներն են, բայց այդ քարտեզի մեջ անկլավ չի երևում։ Ուրեմն ինչ է ստացվում, որ բացահայտ մեզ սուտ են խոսում։ Վաղը մեսօր գնալու են բանակցեն անկլավները հանձնելու կամ փոխանակելու շուրջ օրինակ Արցվաշենի հետ։ Բայց այդ քարտեզում չկա նման բան։ Հետևաբար անգամ ձեր ցույց տված քարտեզն է կասկածելի, որովհետև դուք ինքներդ եք ձեզ հերքում։ Ձեզ ընդհանրապես հավատալու բան չկա, հիմք չկա։ Ուղղակի սիրելի հայրենակիցներ, ես ձեզ հետ եմ նաև խոսում, ավելի շատ ձեզ հետ, հա, որպեսզի դուք պատկերացնեք, թե սրանք ինչպես են մանիպուլացնում։ Փակեք թեման կոնկրետ իմ ասած ձևով, շարունակեք սահմանազատումը, եթե խաղաղություն է, գնացեք Ադրբեջանի հետ, կոնկրետ սահմանները գծեք գոնե Սյունիքի հատվածում, որ եթե խաղաղություն է հաստատվել, եթե չէ, ուրեմն խաղաղություն չի հաստատվել, ավելի շատ դուք մեզ եք խափում, իսկ Ալիևին ինչ-որ բան եք փաստորեն խոստացել, եւ քանի դեռ դա չանեք, Ալիև ասում է, որ չի ստորագրելու, նա նախաստորագրել է, որ գաք, այստեղ ինչ-որ բաներ մեզ համոզեք ժողովրդին, որ հետո ինչ-որ մի բան էլ զիջելուց հետո նոր, իհարկե նաև սահմանադրական հանրաքվեն, նոր Ալիևը կստորագրի։ Իսկ հետո կվավերացնի այդ էլ մի ամբողջ պատմություն է, հետևաբար բավական է դուք այս ժողովրդին դնեք հիմարի տեղ, ուղղակի ձեր վեշերը հավաքեք, եւ եթե արժանապատվություն ունեք, անգամ չեք էլ առաջադրվի ընտրություններում եւ կհեռանաք։